միասին գնալու ենք կարվելու ամենապահ հատվածում, ու մենք հաղթելու ենք, որտեղ իրականում ոչինչ չի պատահել, ընդառում թշնամին, նույն թշնամին է, որ դու առաջ փախչում ես, եւ մենք էլ նույն մենք ենք։ Ես հիշում եմ, թե ինչպես էր հայրս, հայրենիքս պաշտպանում, թե ինչպես կռիվ գնաց եղբայրս, ես վաղուց էի հասկանում, որ իմ տունն ես, իմ անունն ես, ուրեմն որ լինեմ իմ հայրենի, ու քանի ես կամ չի մոտենա էլ թշնամին քո սահմանի մոտի, իմ behind.